Խորհրդակցության հրավիրված են հիմնականում այն հանձնաժողովների անդամները, որոնց օգնությամբ պետք է իրականացվեն վնասների հետ կապված տեղեկությունների հավաքագրման աշխատանքները։ Հաջորդիվ այդ տեղեկությունները կներկայացվեն գնահատման, վերլուծության և վերջնական եզրակացության ընդունման։ Կառավարության որոշմամբ նաև հանձնարարված է, որ հանձնաժողովը պետք է մշակի և ներկայացնի կառավարության հաստատման այդ վնասների գնահատման կարգը և արդեն 2 օր է մենք աշխատում ենք այդ կարգի մշակման Oğuzcam artık ailesi olarak artık nahagece padarastı, mekaniğe yatsın etmeyeceğiz, diğer araçlar kutunları veselu, diğer herkese gazdepkom, ankarkelo ait karkimeci. Պատերազմի պատճառով հասված վնասների մասին տեղեկությունները տրամադրվելու են վարչակազմերի եւ համայնքների ղեկավարների, ինչպես նաեւ համապատասխան գերատեսչությունների կողմից։ Շահրամանյանն ակնկալում է, որ հավաստի եւ ամբողջական տեղեկություններ կտրամադրվեն, քանի որ դրանից է կախված լինելու հետագա քայլերի ճշգրտությունը։ Ուզում եմ տեղեկացնել նաեւ, որ բացի մեր այս հանձնաժողովից գնահատման եւ հաշվառման ստեղծել է նաեւ մեկ այլ հանձնաժողով որը հիմնականում իրականացնելու է աջակցություն սահմանված կարգով եւ չափով։ Այստեղ լինելու են սահմանափակումներ, իսկ մեր հիմնականում մեր հանձնաժողովը իրականացնելու ընդհանուր վնասների հաշվառման եւ գնահատման աշխատանքները։ Նիստին հրավիրված էր նաև տնտեսական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Աշոտ Մարկոսյանը, Երևանի Պետական Համալսարանի նորարարության տնտեսագիտության ամբիոնի վարիչն իր աջակցությունն է բերելու այդ աշխատանքներում։ Նրա կարծիքով որոշումը ոչ միայն տնտեսական, այլև սոցիալական, քաղաքական, ժողովրդագրական եւ գոյապահպանական խնդիր է հետապնդում։ Մեր առաջին նպատակը պետք է լինի հաշվառման ցույգությունը, ճշգրտությունը։ Այն ինչ որ արվում է այդ որոշմամբ, աննախադեպ երևույթ է։ Նման բան չեղել ոչ Հայաստանի Հանրապետությունում Դառն նշվեցոր Աստվածյանի երկրորդ անգամ լինի, ուղղակի ինքը process-ը շատ լայնամասշտաբ է, հա, շատ լայնամասշտաբ է, ինքը բազմաշերտ է, հա, ասես մենք գործ ունենք միայն գյուղատնտեսական ակտիվների հետ, գործ ունենք տնտեսության ստեղծության բոլոր ոլորտների հետ, գործ ունենք հազարավոր, տասնյակ հազարավոր քաղաքացիների շահերի հետ։ Հանձնաժողովի նախագահն այդ աշխատանքներում պահանջում է ակտիվություն ցուցաբերել, նաև ընդգծում հասված վնասների հաշվառման եւ գնահատման գործընթացը կարող է նաև հիմք հանդիսանա հայցով եվրոպական դատարան դիմելու համար։ Երբ որ պետությունը ունենա այդ հնարավորությունը եվրոպական դատարաններում ինչ որ հայց ներկայացվի եւ այդ հայցը բավարարվի, դրա այդ մեր հիմնականում մեր կազմած փաստաթղթի հիման վրա են տրամադրվելու այդ փոխհատուցումները։ Եվ դրա համար մենք պետք է հնարավորինից շատ ճիշտ, շատ ստույգ տվյալներով կազմենք այդ փաստաթղթերը։ Միջոցառումների պլան է հաստատվելու, որտեղ եւ հաջորդականությունն է նշվելու եւ ժամանակացույցը, այնուհետեւ փաստահավաք խմբեր են ձևավորվելու, որոնք աշխատելու են տարբեր ուղղություններով։ Գենադի Երեմյան, Հովիկ Արաքելյան, օրլարատվական։